Հայկական երաժշտական հեռուստալիքի ուղիղ եթերում շարունակվում է Rating of Kesor-ը եւ մենք այսօր խոսել ենք մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ, որը կոչվում է կարատե։ Կփորձենք այս մարտաձևի մասին իմանալ, որքան հնարավոր է ավելի շատ եւ այս հարցում ինձ օգնելու են կարատեի համահայկական ասոցիացիայի հիմնադիրներ Արտյոմ Վանեսյանը եւ Կամսար Ավետիսյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։ Կարատեի մասն ենք խոսելու եւ փորձելու ենք իմանալ, որքան հնարավոր է ավելի շատ բան։ Ես ասացի, որ 90-ականներին դա բավականին տարածված երևույթ էր։ Այսօր ոչ, համաձայն եք։ Ինչ որտեղ այո, ինչ որտեղ ոչ, որովհետեւ 90-ականներին նոր կարատեն պաշտոնապես մուտք գործեց թե սովետական միություն, թե Հայաստան, եւ այդ տարիներին դա էկզոտիկ ինչ որ բան էր եւ բոլորը նորաձևեր, այո, նորություններ։ Եվ տարիների ընթացքում ավելի մասնագիտական դարձավ կարատեն, մարզիչները ավելի որակյալ դարձան, շփվեցին աշխարհահռչակ տարբեր ֆեդերացիաների եւ վարպետների հետ, եւ այսօր նորից կարատեն մասսայական է, եթե համեմատում ենք մյուս սպորտաձևերի հետ, ելնի նկատում ենք, որ ավելի մասսայական են, քան մյուս մարզաձևերը։ Կարող ենք անվանել կարատեն սպորտաձև, եթե համարենք, որ այն մարտաձև է։ Ոչ, կարատեն իր ստեղծման օրից մարտարվեստ է եւ ստեղծված է իրական իրավիճակներում հանդես գալու համար, ինքնապաշտպանության, ինքնակատարելագործման համար, չնայած որ ունի սպորտային մաս, որը պետք է օգնի ավելի զարգանալու եւ ոչ թե կարատեի ուղղությամբ շեղվելու համար։ Կարատեն այսօր ունի բազմաթիվ տարատեսակներ, բայց այդ տարատեսակները բնականաբար զարգացել են ժամանակի ընթացքում։ Եղել է կարատե, որը եղել է ի սկզբանե ամենակարևորը, ամենագլխավորը, որից ճյուղավորման արդյունքում եւ զարգացման ընթացքում արդեն զարգացել են տարբեր տարատեսակներ։ Այ ինչպիսին է այդ իսկական առաջին կարատեի պատմությունը եւ ինչպես է այն ժամանակի ընթացքում ճյուղավորվել։ Շատ լավ հարց եք տալիս, որին ես վաղուց երազել եմ պատասխանել, այո։ Ուրեմն, եթե մենք ավելի հեռուն գնանք, արմատները գալիս են Հնդկաստանից, Բոդհիդհարմայից, որը անցել է Չինաստան, Շաուլին վանքում, բոլորս լավ կհիշենք կինոներից, եւ հետագայում գալով Օկինավա կղզի, որտեղ ապրել է իր զարգացումը հիմնական որպես կարատե։ Եվ այնուհետև դարասկզբին Գիչին Ֆունակոշի ջանքերով տեղափոխվել է Ճապոնիա, որտեղից էլ եւ ստացել է իր մեծ մասսայականությունը ամբողջ աշխարհում։ Բոլոր մարտավը ոճերի մասին, որ ասեցիք, ինձ էլ են շատ հարցալի, շատերը չեն հասկանում, թե ինչու այդքան ոճեր կան, ինչի համար են դրանք պետք։ Ասեմ ձեզ, որ բոլոր ոճերի մեջ էլ հիմքը նույնն է։ Ոճերը գալիս են նրանից, քանի որ կարատեն չունի սահմաններ։ Յուրաքանչյուր մարդ կատարելագործվելով ինչ որ ոճում տարիների ընթացքում մտցրել է նորամուծությունները, վերցրել է մյուս ոճերից, ստեղծել է ինչ որ համակարգ եւ մինչեւ այսօր էլ կարատեն զարգանում է։ Եվ քանի որ չունի սահմաններ, ամեն ինչն էլ կարատե է։ Եվ եթե հաշվի առնենք, որ կարատեի իրական պատճառներից մեկը ինքնապաշտպանությունն է, ստացվում որ իրոք որ կարող է անսահման զարգանալ, որովհետև ինքնապաշտպանվելու համար ցանկացած միջոցը կարելի է կիրառել։ Այո, անսահման։ Քանի որ դա կոնկրետ բան չէ, կոնկրետ, ուրեմն ամենտեղ է։ Լավ, այդ հիմքը այն ավելի մոտ է գեղեցիկ կարատեին, թե ավելի մոտ է սպորտային կարատեին։ Այդ հիմքը։ Այդ հիմքը մոտ է գեղեցիկ կարատեին, իրական կարատեին, որտեղ սպորտային կարատեն շատ սահմանափակ է։ Նա ունի, նրա մեջ չեն թույլատրվում բազում հնարքներ, նա ունի մի քանի հնարքների շտեմարան, որը օգտագործում են միավորներ գործելու համար։ Իսկ իսկական կարատեի մեջ ես նորից կրկնում եմ, անսահման են հնարքները։ Եվ դու պետք է միշտ ձգտես կատարելագործման։ Չի կարելի ինչ-որ տեղում կանգնել։ Պետք է նշեմ, որ չնայած որ անսահման են, դրանք ամեն դեպքում դասակարգված են։ Այո, դասակարգված են, համակարգված են եւ ուսուցումն էլ տարվում է հստակ համակարգված ծրագրերով։ Կարատեի մեջ գոյություն ունեն եւ ոճեր եւ ինչ որ տարատեսակներ, ճիշտ է։ Ոճեր։ Հիմնական բոլորը կոչվում են ոճեր։ Այո, կարատեի ոճեր։ Ինչպես մարդիկ պետք է հասկանան, որ այս ոճը նրանց ավելի համապատասխան է, քան այն մեկը։ Այո, լավ հարց տվեցիք, եւ ոճերի տարբերությունը գալիս է նաեւ վարպետների ֆիզիկական
տվյալներից։ Ահա։ Այսինքն մի վարպետ եղել է փոքրամարմին, ավելի արագաշարժ։ Նա շեշտը դրել է արագաշարժության դիպուկության վրա։ Մյուսը եղել է ավելի մարմնեղ, ավելի հզոր։ Նա ակցենտը դրել է ուժի վրա։ Այսինքն յուրաքանչյուր մարդ կարող է վերցնել իրենը։ Եթե դու փոքրինչ դանդաղաշարժես, ավելի մարմնեղ ես, կարող ես վերցնել այդ ուղղությունը, չնայած որ չէր խանգարի, ավելի դժվար է ձեռքբերել արագություն և ճարպկություն։ Ուժը ամենահեշտ ձեռքբերովի բան է, որ կարել է մի քանի ամսվա ընթացքում շատ ուժեղանալ, բայց դա չի նշանակում, որ դու կարող ես մենամարտել կամ մարտնչել մի քանի հակառակորդների դեմ։ Հասկանալի է, դուք ասացիք, որ արագությունը այստեղ կարևոր է։ Եթե մարդ արագաշարժ է, բայց ուժեղ չէ, նա երևի թե ավելի ճիշտ է, որպեսզի ընտրի այնպիսի ոչ, որտեղ իր թույլ կողմը պետք է ավելի շատ զարգացնի։ Այդպես ճիշտ կլինի։ Ոչ, ես նորից կրկնեմ, ուժը կարելի է շատ հեշտ ձեռք բերել։ Տարիների ընթացքում յուրաքանչյուր ոք մարզվելով շատ մեծ ուժ և դիմացկունություն է ձեռք բերում։ Իսկ կարատեի ու ընդհանրապես բոլոր մարտարվեստների համար առաջինը դա մարտական ոգին է, երկրորդը արագությունը, նոր նրանց հետո ուժը եւ Սկզբում խոսենք ֆիզիկական կողմի մասին, որովհետեւ երբ գալիս ես մարզասրահ, համապատասխան, որտեղ քեզ պետք է կարատեի դասեր տան, քեզ անպայման ասում են, որ դու պետք է ժամանակի ընթացքում լինես շատ ուժեղ, որովհետեւ եթե չլինես ուժեղ, բոլոր այն հնարքները, որոնք դու անում ես, դրանք կլինեն գեղեցիկ ինչ-որ շարժումներ, որոնք չեն ունենա ուժ, հնականաբար, եւ չեն ունենա արդյունք եւ նպատակ, որովհետեւ եթե դու խփես, բայց ենթադրենք քո հարվածը լինի թույլ, ոչինչ դա քեզ չի տա։ Ինչ ենք անում ֆիզիկապես ավելի ամուր լինելու համար, ավելի ուժեղ լինելու համար։ Ֆիզիկական վարժություններ, հրումներ, ձգումներ, իրանի բարձրացումներ եւ մասնագիտական տարբեր վարժություններ։ Ներկայումս լայն օգտագործվում են մարտարվեստներում նաեւ ծանրաձողերը, տարբեր կշռակարեր, որը հնարավորություն է տալիս ֆիզիկապես ավելի ուժեղ լինել։ Այո, կարատեի շարժումները, եթե դուք ոչ մի ֆիզիկական վարժություններ չանեք, նրա շարժումները, մարմնի կծկումները, ձգումները, տարբեր հնարքները, դա եւս ուժեղացնում են։ Մենք գիտենք կարատեի հռչակավոր աշխարհահռչակ վարպետներ, որին նույն հարցը տալիս են, թե ինչ է կարել դուք ձեր մարզումների ընթացքում, երբ մենք նայում ենք ձեր մարմինը եւ ամբողջը կոպված երկաթիպես կարծես լինի, ասում եմ, ոչ մի ծանրությունների հետ ես չեմ աշխատել, միայն մեր հրումներ գետնից եւ միայն կարատե։ Հասկանալի է, ոճերի մասին մի փոքր ավելի մանրամասն կարող ենք խոսել, որովհետեւ իրականում այդ ոճերը շատ տարբեր են, չնայած որ մենք ասում ենք, որ յուրաքանչյուր ուղղության զարգացնող ընդհանրը մասնիկներ է ավելացրել, բայց եթե մենք վերցնենք ընդհանուր կարատեի տեսակներ, կան տեսակներ, որոնք ավելի, երբ նայում ես, քեզ թվում է, որ ավելի շարժումներ են, որոնք համապատասխան են ֆիլմ նկարահանելու համար, եւ կան դեպքեր, երբ դու տեսնում ես կարատեի տարատեսակ, որը ավելի հարմար է ենթադրենք փողոցում այն կիրառելու համար, որ տեսակներն են ավելի գեղեցիկ, ավելի շատ, այսպես ասած, նայելու համար հաճելի, եւ որոնք են ավելի պրակտիկ զուտ ոճերի առումով։ Ասեմ, ոճերի մեջ լավ ու վատ ոճեր գոյություն չունեն, բոլոր ոճերներ լավն են, դա գալիս է արդեն մարզիկից, գալիս է մարզիչից, թե ինչպես է մենամարտում։ Իսկ այդ տպավորությունը, որ դուք ստանում եք տարբեր այսօր, ինչպես եք դուք տեսնում կարատեն, տարբեր մրցումներից Հայաստանում կատարվող, եւ շատ թուր կարծիք է կազմվում, որովհետեւ մրցումների մեջ ես ասացի, որ հանվել են վտանգավոր հնարքները եւ դուք չեք կարող տեսնել իսկական կարատեն։ Մրցումներ կան, որտեղ չի թույլատրվում դեմքին հարվածել, շատերը թերագնահատում են, բայց դա սխալ մոտեցում է, որովհետև եթե մարզիկը լավ մարզված է, նա կարող է եւ հարվածել, եւ չհարվածել։ Մրցումներ կան, որտեղ ընդհանրապես ձեռքով դեմքին չի թույլատրվում հարվածել միայն իրանին, որտեղ դուք տեսնում եք կոնտակտ։ Եվ թվում է, որ դա ավելի ուժեղ է։ Դա թուր կարծիք է։ Ֆիզիկական պատրաստվածության համար լավ է։ Այսինքն խելացի կարատեիստը նա պետք է վերցնի բոլոր ոճերից, ոչ թե նստի եւ գովի, ասենք, ոչ ամենալավն է, երեխաներին սխալ դաստիարակություն տա եւ սխալ ուղղությամբ տանի։ Եթե դուք նստած եք սեղանի մի անկյունում եւ չեք պատկերացում չունեք մյուս երեք անկյունների մասին, ուրեմն ձեր
գիտելիքը թեր է, դուք չեք կարող նրանց մասին խոսել։ Մրցումներին դեռ առանձին կանադառնանք, պարզապես ուզում եի հարցնել նրա մասին, որ որքան ես տեղեկացված եմ, ամեն դեպքում տարիներ առաջ, երբ դու մասնակցում ես իր մրցումների, դու պետք է պարզապես քո հարվածները ցույց տայր, այսինքն կոնտակտ ասվածը չկար։ Միթե դա տարանջատվում է ըստ տեսակների կամ ըստ ֆեդերացիաների որոշումների, թե դա պարտադրի է բոլոր տեսակների համար, այսինքն եթե դու կարողացար հնարքը օգտագործել, այն դու պետք է պարզապես ցույց տաս եւ ոչ թե հարվածես իրականում։ Դա արդեն տարբեր ֆեդերացիաների մոտեցումն է։ Ֆեդերացիաներ կան, որոնք օգտագործում են գլխի պաշտպանիչներ եւ թույլատրում են հարվածներ։ Մրցումներ կա, որտեղ բաց ձեռքերով են եւ նույնպես թույլատրում են հարվածներ, չնայած կոնտակտով, բայց մրցումների ժամանակ բազմ վնասվածներ են լինում։ Եվ կան ֆեդերացիաներ, որոնք չեն թույլատրում հարվածներ կամ մենամարտում են այլ մարտաձևերի մեջ մեծ ձեռնոցներով, որտեղ վնասելը ավելի հավանականությունը քիչ է։ Դա տարբեր մոտ ու որտեղից է գալիս, դա սկզբում եղել է շատ դաժան կարատեի պարապմունքները հին Ճապոնիայից սկսած եւ մրցումների ժամանակ շատ դեպքեր են պատահել։ Դեպքեր եւ վարպետները նստել եւ մտածել են, որ պետք է փոխեն կանոնները, որ պարզապես եթե այցելում ես մարզասրահ, դու պարզապես մտնում ես այդ մարզասրահ եւ քեզ համար դա ընդհանրապես վայր է, որտեղ դու մարզվելու ես, իսկ կարատեի դեպքում դա մի փոքր այլ ձև է ներկայացվում, քեզ համար դա տուն է, որտեղ դու մտնելուց անպայման խոնարհվում ես սուսուցչիդ, խոնարհվում ես այն մարդկանց, ում հետ դու պարապում ես եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն կան շատ բաներ։ Դրա մասին թող արձանում ես մի փոքր պատմի։ Այո, քիչ այդպես է, ես շատ զալեր ոչ միայն կարատե, այլ ասենք բռնցքամարտ, տարբեր ջուդո եղել եմ զալել, այդպես բան չկա, կարատեի դաստիարակությունը մի քիչ ուրիշ ձև է։ Նամանավան թենց ասենք պարամունքները ու մրցումներից հետո ամենագեղեցիկ պահենա, որ մի հատ ողջունում ենք իրար, այդտեղ արդեն ամեն ինչ զրացում է, դառնում ենք նորից նույն մեր ախպերություն, ընկերությունը։ Եվ թարգանքը շատ կարևոր է կարատեի մեջ, եթե կարողանում ես հարգել, ուրեմն այնպես կարաս անես, նաև քեզ հարգեն, շատ կարևոր է մեր համար։ Խոսենք դահլիճի մասին, որտեղ երբ գալիս ենք, խոնարհվում ենք։ Այո, այդ կոչվում է, նախ դահլիճ կոչվում է դոջո կարատեում, դոջո նշանակում այն վայրը, որտեղ որ մենք պարապում ենք, կոփում ենք մեզ հոգեպես թե ֆիզիկապես, և դա հարգանք է ցույց տալիս կարատեի աստվածներին դոջո մտնելուց հետո մարզիչին եւ մեկս մյուսին ողջունելու տեսակ է։ Այլ ինչ հարգանքի նշաններ կան դահլիճում, որոնք կիրառվում են։ Նո, մեր դոջոկում նա կոչվում, որ պարտադիր դրանք, ասենք, արտասանվում են պարոնքի վերջում, որ այդ ուղին պիտի բռնենք եւ դառնանք այդպիսի մարդ։ Հասկանալ է, ինչ կարող ասնեք այս առումով։ Ավելացնեմ, որ փոքրը հարգում է մեծին, մեծը սիրում է եւ հարգում է փոքրին, եւ մեկը մյուսին մոտենալիս մարզիչին անպայման խոնարհվում է, նույնը մարզիչը, տարբերություն չկա։ Մարզիչը երբեք մեծամտություն չպետք է անի, իդեպ սենսեի ճապոնները նշանակում է ուսուցիչ, եւ դու բոլոր առումներով պետք է լինես ուսուցիչ, թե բարոյական, թե ֆիզիկական։ Բարոյական մասին խոսենք գովազդից հետո, իսկ դուք դիտեք հենց հիմա մեր եթերում գովազդը։